Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նույն տապանի քննարկում հաղորդաշարի հերթական թողարկումն է եւ այսօր մենք զրուցելու ենք փիլիսոփայական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր Հայաստանի Հանրապետության ազգային ակադեմիայի թղթակից անդամ Ալեքսանդր Մանասյանի հետ։ Ողջունում եմ, պարոն Մանասյան։ Բարև ձեզ։ Մեզ մոտ 3 կլոր սեղան էր, որին մասնակցում էին Արա Պապյանը, Արշակ Պիլոսյանը եւ Գյորգի Միրզախանյանը, եւ ցավում եմ, որ դուք չկարողացաք մասնակցել երեկվա մեր հաղորդմանը։ Ինչու եմ սկսում այս հաղորդումից, որովհետեւ մեր քննարկման ընթացքում Արա Պապյանը նշեց, որ եւս մեկ անգամ նշեց, դա հայտնի իրողություն էր, որ ադրբեջանցիները փաստորեն անկախ էս խաղաղության պայմանագիր կնքելու, չկնքելու էս անվերջ շարունակվող գործընթացից, դեռ անցյալ տարի փաստորեն Հայաստանին միջազգային դատարանում դատի են տվել և պահանջելու են ընդեղ բնապահպանական և նաև ուրեմն օգտակար հանածոների օգտագործման այդ սկզբունքը, ելնելով են սկզբունքից, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչել է Արցախը Ադրբեջանի կազմում, իսկ դա նշանակում է, որ այդքան տարի Արցախը օկուպացված, ադրբեջանական Արցախը օկուպացված է եղել ուրեմն Հայաստանի կողմից, եւ Հայաստանը պետք է գրեթե 1 տրիլիոն դոլար կոմպենսացիա տա այդ գործողությունների համար։ Դա հիշատակվեց այն պատճառով, որ այսպես թե այնպես Հայաստանի իշխանությունները ուշքի են գալու այս կամ այլ իշխանություններ, և դատարանում այդ խնդիրը պաշտպանվելու համար առաջ են բերելու այն թեզերը, որոնք որ հիմա չեն բերում։ Խոսքը գնում է Հայաստանի միջազգային ճանաչված սահմանների մասին, ինչպես նաև այն ակնհայտ փաստի մասին, որ Արցախը երբեք այս անկախ Ադրբեջանի կազմում չի եղել։ Ես կխնդրեի մենք այսօր իրար հետ փորձենք քննարկել ադրբեջանական փաստարկները, իրենց այսպես կոչված իրավական փաթեթը, որպեսզի հասկանանք ինչի հետ ենք մենք գործ ունենալու այդ դատական պրոցեսի ընթացքում։ Շատ հաճույքով, որովհետև այդ թեմաներին ես երկար տարիներ անդրադառնում եմ, բայց մինչև բուն այդ հարցին ասնել, ես կարճ ձևով կցանկանայի անդրադառնալ մեր փաթեթի որոշ թերություններին։ Այո։ Հայտնի է, որ մենք տարիներ շարունակ խոսում էինք Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ազատ ինքնորոշման իրավունքի մասին, ժողովրդների ազատ ինքնորոշման միջազգային իրավական նորմի թույլ տված հնարավորությունների սահմաններում, այսպես ասենք, դրանով մենք մնում էինք խորհրդային իրավական ժառանգության համատեքստում, որը 1950 թվականի ապրիլի 3-ին ընդունել է մի օրենք այն մասին, որ եթե միութենական հանրապետությունը դուրս է գալիս խորհրդային միության սահմաններից, խորհրդային միությունից, ապա նրա կազմի մեջ մտնող ինքնավար կազմավորումները և նույնիսկ կոմպակտ ապրող ազգությունները իրավունք ունեն ինքնուրույն որոշելու իրենց կարգավիճակը ընդհուպ մինչև անկախ պետականություն։ Մենք տարիներ շարունակ դրա վրա ենք կոնկրետանում, այն դեպքում, երբ Բաքուն բոլորովին այլ մարտավարություն ընդունեց, հայտարարելով, որ ինքը խորհրդային միության կազմից դուրս չի եկել, և որ խորհրդային Ադրբեջանը, որի մասին մենք խոսում ենք, թե մենք օրինաբար դուրս ենք եկել ապրիլի 3-ի օրենքի հիման վրա, օրինաբար դուրս ենք եկել խորհրդային Ադրբեջանի կազմից, դա իրեն չի վերաբերում, որովհետև ինքը անձամբ, այսպես այս բառը օգտագործենք, ադրբեջանական իշխանությունները խորհրդային Ադրբեջանը համարել են, հայտարարել ապօրինի կազմավորում,
հայտարարելով սահմանադրական ակտում, ադրբիջանական հանրապետության անկախության սահմանադրական ակտում, որ ընդունվել է հոկտեմբերի 18-ին 91 թվականին, հայտարարել է, որ խորհրդային Ռուսաստանը հարձակվել է Ադրբեջանի վրա, օկուպացրել այդ տարածքները և խորհրդային միության օրենքները ԽՍՀՄ կազմավորումից ի վեր Ադրբեջանի համար իր ուժը կորցրած են։ Այսպիսով ինքը տարբեր նպատակներ էր այդ քայլով տարբեր նպատակները։ Նախ արժեր զրկել ապրիլի 3-ի օրենքը ԽՍՀՄ և թույլ չտա, որ մենք օգտվում ենք դրանից։ Եվ երկրորդը հարց ընդհանրապես խճողել, տանելով պատմություն, բայց մենք ուշադրություն չդարձրեցինք այդ բանի վրա։ Չնայած պիտի ասեմ, որ 91 թվականի Լեռնային Ղարաբաղի անկախության ուրեմն հռչակագրում արձանագրված է, որ հենվելով այն երողության վրա, որ ադրբեջանական հանրապետությունը վերականգնել է 18-20 թվականներին գոյություն ունեցած ադրբեջանական դեմոկրատական հանրապետությունը, ասինքն արձանագրվել է, որ ադրբեջանական հանրապետությունը վերականգնում է 18-20 թվականների ադրբեջանական հանրապետությունը, որ թուրքերն էին ստեղծել, և հրաժարվում է այն իրավաքաղաքական իրողություններից, որոնք կապված են խորհրդային Ադրբեջանի հետ։ Բայց արի ուտես, որ մենք չենք դուրս եկել խորհրդային Ադրբեջանի այդ իրողությունների, խորհրդային ԽՍՀՄ, այդպես ասենք, խորհրդային միության իրավաքաղաքական իրողությունների դաշտից, մնացել ենք այդտեղ, և մենք խնդիրը շարունակել ենք ներկայացնել որպես խորհրդային Ադրբեջանից Լեռնային Ղարաբաղի դուրս գալու օրինականություն, թե օրինական ձևով դուրս ենք եկել խորհրդային Ադրբեջանից։ Այն դեպքում, երբ ինքը Ադրբեջանը այդ խորհրդային Ադրբեջանը համարում էր ապօրինի կառույց։ Շատ լավ, ինքը վերադարձել է պատմություն, վերականգնելով 1918-20 թվականների իրողությունները։ Պետք է ասեմ, որ դա մեզ հնարավորություններ է տալիս, մենք ընդամենը արձանագրել ենք դա Լեռնային Ղարաբաղի անկախության հռչակագրում, սակայն արձանագրել ենք միայն, այլ չենք փորձել դրանից հետևություններ հայտնել, իսկ այդտեղ շատ կարևոր բան էր կա։ Առաջ, որը կապված է տարածքային հարցերի հետ։ Այ մենք ընդունված է տարածված կարծիք կա, որ ուրեմն այդ վիճելի տարածքները, որոնց մասին հիմա խոսք է գնում, միջազգային իրավունքով պատկանում են Ադրբեջանին, իշխանությունները օրինակ դա են ասում։ Կա դրան հակառակ կարծիքը, փորձագիտական տարբեր, երկու դեպքում էլ փորձագիտական կարող ենք ասել, փորձագիտական հանրությունը բաժանված է երկու մեծ բանակների, որոնցից մեկը ասում է, որ Լեռնային Ղարաբաղը միջազգային իրավունքով և նաև ոչ միայն Լեռնային Ղարաբաղը, այլև այսպես կոչված անկլավները, առանձնատարածքները պատկանում են միջազգային իրավունքով ադրբեջանական հանրապետությանը, ինչի մասին բարձրաձայն ասել է նաև Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը, և մյուս տեսակետը, որ այդ տարածքները չեն պատկանում միջազգային իրավունքով Ադրբեջանին։ Հիմա, եթե կան իրարամերժ երկու կարծիքներ, նրանք միաժամանակ ճշմարիտ լինել չեն կարող։ Դրանցից մեկը կեղծ է, մեկը ճշմարիտ, որտեղ իրարամերժ են դրանք։ Եվ այստեղ հարց է ծագում, խնդիր է ծագում, ընտրություն կատարել այդ երկուսի միջև։ Մենք պիտի ընտրենք։ Հենց մենք, մենք ցույց տանք, թե որն է դրանցից ճիշտը, որտեղ այդ ճշմարտությունը մեզ պետք է։ Ես որքան հիշում եմ, ադրբեջանական այս հանրապետությունը նաև իրենց սահմանադրության մեջ մի ուրիշ կետ է մտցրել, որ խորհրդային շրջանի այն բոլոր օրենքները, որոնք որ օգուտ են իրենց, ես բառացի չեմ միջբերում, իրենք համարում են ուրեմն օրինական։ Հետևաբար այդ ձեր ասած այդ հիմա ես կասեմ։ Այո։ Ուրեմն սահմանադրական ակտում այդպիսի կետ կա, որ ժամանակավորապես միջև սահմանադրության ընդունումը խորհրդային Ադրբեջանի, ոչ թե Սովետ միության, խորհրդային Ադրբեջանի սահմանադրության այն կետերը, որոնք չեն հակասում այս խնդիրներին, մնում են ուժի մեջ, բայց դա ոչինչ չի նշանակում։ Նրանք սկզբունքորեն հրաժարվել են խորհրդային Ադրբեջանի իրավահաշվին, և դա ժամանակավոր մի բանով միջև նոր սահմանադրության ընդունում, ասել են, որ դրանք, որոնք չեն հակասում շահերին, մեզ մոտ էլ կար այդպես։ Այո, դա ժամանակավոր բան էր։ Հիմա
մեզ պետք է, դրանցից մեկն է ճշմարիտ, հարց է ծակում, մեզ ճշմարտությունը պետք է, թե պետք չէ։ Մենք պետք է ճշմարտությունը իմանանք այդ տարածքների կարգավիճակի մասին, թե ուղղակի պետք է հավատանք Ադրբեջանին կամ ուրիշ որևէ մեկին, որը հակառակն է պնդում։ Եվ պետք է ասել, որ Ադրբեջանի իրավական փաթեթը այդ հնարավորությունը տալիս է։ Ադրբեջանը վերականգնել է 1918-20 թվականների ադրբեջանական դեմոկրատական հանրապետությունը։ Հիմա ինչ տարածքներ է նա ունեցել։ Պարզում է ոչ մի։ Պարզում է, որ ադրբեջանական դեմոկրատական հանրապետությունը հռչակվել է արևելյան և հարավային Անդրկովկասում։ Աշխարհագրական կոնկրետությունից, ժողովրդագրական կոնկրետությունից և պատմական կոնկրետությունից զուրկ մի ձևակերպում, որը թույլ չի տալիս խոսել կոնկրետ պետության կոնկրետ սահմանների մասին, ոնց որ ասես Եվրասիայում է այդ պետությունը եղել, այդպիսի միջազգային իրավունքի տեսակետից, պետական սահմանների մասին ըմբռնումների տեսակետից, այդ ձևակերպումը անհետ-հետ է։ Բայց կան Ադրբեջանի այդ ժամանակվա հավակնության քարտեզներ։ Հա, հավակնության, ասեմ, հիմա ասեմ, Ազգերի լիգան դա նկատել է, և Ազգերի լիգան արձանագրել է, որ դժվար է որոշել այն տարածքները, որոնց վրա այդ պետության կառավարությունը իրագործում իր իշխանությունը, բառացիով եմ ասում։ Այսինքն Ազգերի լիգան նկատել է, որ դա անիմաստ հասկացություն է, և այդ ձևով է, այդ ձևակերպմամբ է, իր որոշ, երբ մերժել է Ադրբեջանին ընդունվել Ազգերի լիգը, այդպես է ձևակերպել Ազգերի լիգան իր վերաբերմունքը նրա տարածքային սահմանների նկատմամբ։ Հնարավոր չի որոշել այդ տարածքները, որովհետև, տեսեք, մի կողմից անհասկանալի է իրավական տեսակետից անհետ-հետ է արևելյան և հարավային ուրեմն Անդրկովկասում, մյուս կողմից կան նաև ուրիշ հանգամանքները, հայտնի չէ, թե ով է հրճակել ադրբեջանական դեմոկրատական հանրապետությունը։ Այ տարօրինակ կարող է հնչել, բայց դա այդպես է։ Այն հրճակել է Ադրբեջանի մուսուլմանների ազգային խորհուրդը, այդպիսի խորհուրդ չի լինում, մուսուլմանների ազգային խորհուրդ չի լինում, լինում է մուսուլմանների խորհուրդ, լինում է ազգային խորհուրդ, բայց մուսուլմանների ազգային խորհուրդ հասկացություն չկա այդպիսի։ Անհասկանալի է, թե ով է հրճակել, և եթե ընդհանրացանք, պետք է ասենք հայտնի չէ, թե ով և որտեղ է հրճակել ադրբեջանական դեմոկրատական հանրապետությունը, որը մերօրյա ադրբեջանական հանրապետությունը համարում է, որի իրավահաջորդը համարում է մերօրյա ադրբեջանական հանրապետությունը։ Բայց տեսեք, այսօրվա ադրբեջանական հանրապետության անկախության սահմանադրական ակտում փորձել են շտկել այդ թերությունները։ Նախ անդրադարձել են այն հարցին, որ իմանալով, որ մուսուլմանների ազգային խորհուրդ հասկացությունը անիմաստ է, նրանք գրել են ուղղակի Ադրբեջանի ազգային խորհուրդ, բայց 18 թվականին Ադրբեջանի ազգային խորհուրդ ընդ որում հրաշչակագրում գրված է համաժողովրդական ընտրությամբ, այն ժամանակ ինչ համաժողովրդական ընտրություն, 1918 թվականի մայիս, այդ ինչ ընտրություններ են եղել, որ ազգային խորհուրդ են ձևավորել։ Այդտեղից ենթադրում եմ, որ հավակնող տարածքների բոլոր ժողովուրդները ընտրել են ազգային խորհուրդ, բայց նախ ազգային խորհուրդ չէր կարող այն ժամանակ, բայց մուսուլմանների ազգային խորհուրդ ընդհանրապես չէր կարող լինել, որի իբրև թե պետք է մասնակցեին հայերը, ռուսները, այսպես թե այնպես 1991 թվականին Բաքուն գիտակցել է, որ այդ հասկացությունների անհետությունը, և փորձել է ուղղել։ Դրա համար նա գրել է ոչ թե այն, ինչ գրված է հարճակագրում 18 թվականի, այլ գրել է նոր բառեր, Ադրբեջանի ազգային խորհուրդ, որը դարձյալ գոյություն չի ունեցել։ Բայց կարևոր, ավելի կարևոր հարց կար, տարածքների հարց որոշել։ Դրա համար դիմել նորից են հասկացությանը, թե արևելյան և հարավային Անդրկովկասում կայացած պետությունը, իրենք հասկացան, որ դա անմտություն կլինի, գտել են ուրիշ ձևակերպում, որ ադրբեջանական հանրապետության պատմականորեն ձևավորված սահմանները, տարածքները անոտարելի միասնական են։ Պատմականորեն ձևավորված սահմաններում կամ պատմականորեն ձևավորված տարածքներ հասկացությունը դարձյալ իրավունքի տեսակետից անհետ է։ Այդպիսի բան չի լինում։
Ես խոսում եմ պետության սահմանների մասին, չի կարելի ասել պատմական օրենքի ձևավորած սահմաններում. Օրինակ մեր առաջի հանրապետությունը Հայաստանը, որ հռչակվել է ազգային խորհրդի կողմից, եւ հայտնի է, որ հայերի ազգային խորհուրդն է դա, հռչակվել է հայկական գավառներում, եւ Հայաստանը քարտեզի ներկայացրել ազգերի լիգա, որտեղ Արցախը նշված է Հայաստանի սահմաններում, առաջի հանրապետության սահմաններում, եւ ազգերի լիգան չի վիճարկել դա, ոչ միայն չի վիճարկել այդ քարտեզը, այլև իր որոշման մեջ գրել է, որ ներկայացված ուրեմն սահմանները կազմում են 70,000-ից 74,000 քառակուսի կիլոմետր, եւ Վիդրո Վիլսոնի կողմից իրավավճրի իրականացումից հետո Հայաստանի սահմանները տարածները կկազմեն 210-ից ավելի 1000 քառակուսի կիլոմետր, այսինքն պարզ երևում է, որ ազգերի լիգան ճանաչել է Հայաստանի տիտղոսը, նրա ներկայացրած արևելյան Անդրուկովկասում ներկայացրած Ռուսահայաստանում ներկայացված քարտեզի վրա, պարզ դա տեքստից երևում է, ուրեմն Արցախը ճանաչվել է խորհրդային Հայաստանի, ոչ խորհրդային, առաջին հանրապետության մաս ազգերի լիգայի կողմից, հիմա գալիս ենք Ադրբեջանին, բայց չգտնելով այլ բանաձև, Ադրբեջանը գրում է, որ Ադրբեջանը Բաքուն գրում է, որ ադրբեջանական հանրապետության տարածքները պատմականորեն ձևավորված տարածքները անոտարելի, անբաժանելի միասնական են, հարց է ցակում, այդ որ տարածքների մասին է խոսքը, պատմականորեն ձևավորված, ինչպես քիչ առաջ ասացի, տարածքներ չեն լինում, պետք է նշվի այն չափանիշները, կոնկրետ աշխարհագրական, ազգագրական եւ այլ կարգի, որոնք ցույց են տալիս, իսկ ամենակարևորը, եթե դա այդտեղ տեղի ունենում, հանրակրվե, կարող ես ասել, որ այո, տեղի ունեցել։ 91 թվականին այն բանից հետո, երբ շատեր, շատ փորձագետներ, թում նաեւ ես, քննադատել են, թե ադրբեջանական հանրապետությունը իրավական այդ փաթեթում չունի մի փաստաթուղթ, որտեղ այդ նորմալ լեզվով գրված լինի նրանց տարածքային հավակնությունի մասին, նկատի ունենալով պատմականորեն ձևավորված սահմաններ հասկացությունը, նրանք հանել են, Ադրբեջանը հանել է բանից, ինչ ակոչում, համացանցից այդ տեքստը սեպտեմբերի 3-ին Բակինսկի ռաբոչում, ռաբոչի թերթում տպագրված տեքստը, որտեղ այդ բանը գրված է պատմականորեն ձևավորված սահմաններում, եւ տեղափոխել են այդ բանը, այդ կայքը, այդ նյութը, կներեք, այդ նախագահի կայքում, Իլհամ Ալիևի կայքում, որտեղ այդ բարերը բաց են թողնված, այսինքն ոչ միայն, ընդ որում փող պիտի տաս, վճարով էին դարձել, փող պիտի տաս, որ նախ կարդաս այդ բանը, այդ տեքստը, եւ երկրորդը փոխել են բարերը, փոխված է, թե այն առաջի հռչակագիրը, ադրբեջանական դեմոկրատական հանրապետության հռչակագրի բարերը, թե դա մուսուլմանների եւ մուսուլմանների ազգային խորհուրդ է, այդ փոխված է, փոխված է նաեւ այս տեքստը, արդեն նոր տեքստը փոխել են, պատմականորեն ձևորս տարածքներ բարերը հանելով այդ տեքստից, հիմա հարցի ցակում, բալավ, ի՞նչ տարածքներ, ի՞նչ փաստաթուղթով կարող է նախոսել իր տարածքների մասին, ես պետք է ասեմ, որ 1991 թվականի դեկտեմբերի 21-ին Բաքուն ահա այս պաշարով, այս բագաժով է մտել Ալմաթայի խորհրդարան ժողով, 91 թե 93, չէ, 91, 91 թվական, 91 թվականին է Ալմաթան տեղ ունեցել, Ալմաթայի խորհրդարան ժողովը ԱՊՀ-ն հիմնելու մասին այդ հանդիպմանը, կոնֆերանսին, թե ինչին, Ադրբեջանը գրացել է հայտ վիճակում, ոչ տարածք ունի, ինքը հայտնի չէ ով է, վերականգնել է մի պետականություն, որտեղ, որ նույնպես անհեթեթ ձևակերպած տարածքային իմաստով, գնացել է առանց տարածքների մասին որոշակի հռչակագրով կամ հայտարարությամբ, չկա։ Եվրոպան է սիրում, ես այդպես եմ ենթադրում, որ Եվրոպան, դժվար չէ դա ենթադրել, Եվրոպան խորհուրդ է տվել Բաքվին, որ այ մարդ, դե մի հատ հանրակրվի արա էլի, որպեսզի քո տարածքները որոշակի անան, եւ Բաքուն 1991 թվականի դեկտեմբերի 29-ին
Ալմատայից հետո կազմակերպում է, ինչպես իրենք են ասում, ապալ-թապալ, կազմակերպում է մի հանրաքվե, որին Արցախը չի մասնակցում։ Արցախը չի մասնակցում, որտեղ ինքը օրինաբար միջազգային իրավունքի բոլոր պահանջներին համապատասխան արդեն կազմակերպել էր հանրաքվե, արդեն անցել գացել անկախության հանրաքվե, որը նրան թույլ էր տալիս ասելու, շատ կարևոր բան եմ ասում հիմա, որ ինքը կայանում է այն տարածքներում, որոնք ոչ ԽՍՀՄ են պատկանում, ոչ էլ ադրբեջանական դեկտեմբերի 10-ին հանրաքվի օրը, այդ տարածքները ոչ ԽՍՀՄ էին պատկանում, որտեղ դեկտեմբերի 8-ին ԽՍՀՄ-ը դադարել է գոյություն ունեցել Բելավեժյան բացատրում ընդունած բանից հետո, և ոչ էլ ադրբեջանական հանրապետությանը, որը չէր կացել և որը չուներ որևէ հիմք ասելու համար, որ այդ տարածքները իրենն են։ Ինչ որ իմաստով օրինական տարածքներ Ադրբեջանը ձեռք է բերել այդ հանրաքվեով, կարծես թե, բայց արի ու տես, որ հանրաքվեով էլ, այդ հանրաքվեով էլ նա տարածքներ չի հայտնաբանել, ձեռք բերել։ Ինչու՞։ Եվ այն հարցաթերթիկը, որը Ադրբեջանը ներկայացրել էր բանին հանրաքվեին, որպեսզի մարդիկ քվեարկեն, գրված է, դուք համաձայն եք 1991 թվականի հոկտեմբերի 18-ի մեր սահմանադրական ակտի հետ։ Իսկ սահմանադրական ակտում տարածքի մասին բան չկա, գրված է պատմական օրեն ձևավորված սահմաններում, այսինքն դարձյալ մի անհեթեթ բան են գրել։ Հիմա դրանից հետո ոչ մի բան չի արվել, ոչ մի բան։ Ալմաթայում էլ, ի դեպ, Ալմաթայում, չնայած ինքը ստորագրել է, այդ իրականում նա մասնակցել է 2-3 տարի հետո, սպասելի տեսնե ինչ կդառնա էլի։ Հա, հիմա Ալմաթայում չի գրված խորհրդային հանրապետությունների մասին, չի ասվում խորհրդային հանրապետությունների սահմաններում, գրված է գոյություն ունեցող, այս պահին գոյություն ունեցող սահմաններում։ Այդ պահին գոյություն ունեցող սահմաններ Ադրբեջանը չի ունեցել, որտեղ որևէ մի փաստաթուղթ չկա, որ ասի ես հռչակել եմ այս տարածքները։ Այդպիսի փաստաթուղթ չկա, առայսօր չկա, նա կադաստրի թուղթ չունի, իսկ իր տարածքների նկատմամբ։ Դուք կարող եք ինձ ասել, բայց գիտեք, միջազգային հանրությունը ճանաչել է ադրբեջանական հանրապետությունը։ Ի դեպ, Անգլիան ադրբեջանական հանրապետությունը ճանաչել է դեկտեմբերի 30-ին, այսինքն հանրաքվեի չսպասելով արդյունքներին, Իհարկե միջազգային հանրությունը, այսպես կոչված, հատկապես Եվրոպան, այստեղ մեծ մեղք Եվրոպայինն է, ճանաչել է ադրբեջանական հանրապետությունը։ Եվ երբ ասում են հաճախ, թե մենք ճանաչել ենք նրա տարածքային ամբողջականությունը, չեն կարող պատասխանել այն հարցին, թե բայց որ տարածքն է, որ ինքը չի հռչակել։ Դու ո՞նց ես նրա սահմանները ճանաչում, որ ինքը չի հռչակել դեռ։ Մինչ օրս նա սահմաններ, տարածքներ չի հռչակել, ո՞նց եք ճանաչում ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Նույնը վերաբերում է Պուտինին, նա ասում է, որ միջազգային իրավունքով Լեռնային Ղարաբաղը պատկանում է Ադրբեջանին։ Է, ցույց տուր հիմքերը։ Իսկ Ադրբեջանը չունի ճանաչված, այդ Ադրբեջանը չունի տարածքներ, որոնք հռչակի ինքը, ինքը չի հռչակել տարածքներ մինչ օրս։ Այդ ո՞նց է պատկանում Ադրբեջանին, որը վերականգնել է մի պետություն, հայտնի չէ ում կողմից և որտեղ հռչակված։ Բայց այստեղ ես խոսքս վերջացրեմ։ Այո, վերջացրեմ։ Դա այն է, որ վերջին միտքը այն է, որ մենք ստեղ գործ ունենք իհարկե միջազգային հանրության բաների հետ, ընդունած որոշումների հետ, որոնց մեծ մաս Ադրբեջանի հարցով քննադատության չի դիմանում, բայց որոնց մասին մենք ընդհանրապես ձեն չենք հանել։ Հիմա ես տվել եմ մի հարց մի ընկերոջ, որը մոտ է շրջանակներին և սեղանի շուրջը այդպես զրույց է բացվել, և ինք ասում է, գիտեք, մեզ միջազգային դատարան դիմելը դժվար է, ձեռնտու չի, ասում ենք ինչու, ասում ենք, կարող են վատ վճիր կայացնել, է, երբ նա զավթել է դրանից վատ վճիր էլ որն ալինու, երբ արդեն նա զավթել է, այնպես որ մենք ունենք իրավական բոլոր հիմքերը, բոլոր հիմքերը դատարանում այս գործը շահելու համար,
Սակայն, մինչ այդ պետք է, դա պետք է նախապատրաստվի տեղեկատվական դաշտում. Անընդհատ, նրանք այդ ուղղությամբ աշխատում են, այնքան են ասել, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականություն, Ադրբեջանի տարածքային, եւ դեռ մի Ադրբեջանի անհայտ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը վերականգնած հանրապետությունը պահանջում է սովետական տարիներին ինչ որ անկլավներ, որը տեսեք մի բան էլ պետք է ես հանկարծ չմոռանամ, որ ասեմ, սովորաբար ասում են քարտեզներ, քարտեզ, խնդիրը քարտեզը չէ, խնդիրը այդ քարտեզի հիմքերն են, ոչ թե այդ քարտեզն է, ոչ թե նկարն է, այլ այն հիմքերը, որով ստեղծ, օրինակ Նախիջևան, հիմա եկեք անդրադառնանք հիմքերին, տեսնենք Նախիջևանը խորհրդային Ադրբեջանի միջազգային իրավունքով պատկանում է, թե չի պատկանում, պատկանում է, թե չի պատկանում. Իսկ հիմա ինքը պահանջում է, որ կապ հաստատի Ադրբեջանի հետ, այսպես կոչված միջանցքով. Այն, որ մենք տեղեկատվական դաշտում և դիվանագիտական դաշտում այս ճշմարտությունները մոռացել ենք, չենք շրջանառության մեջ դրել, չենք դրել, դա մեր օգտին չի աշխատել այսքան տարիների ընթացքում. Դժվար է ձեզ հետ չհամաձայնվել, պարոն Մանասյան, բայց այստեղ այլ խնդիր կա, այս ամբողջը կաշխատի միայն այն դեպքում, երբ հայկական կողմից այդ փաստարկները դրվեն սեղանին, եթե հայկական կողմը այս կամ այն պատճառով այդ փաստարկը չի դնում սեղանին, այլ ասենք առաջին իսկ պահանջով, օրինակ, գյուղերը վերադարձնում է մեր կոմունիկացիաների հետ միասին վերադարձնում է Ադրբեջանին, կամ ավելի ճիշտ կլինի տալիս է Ադրբեջանին, առանց այդ փաստարկների հետ խոսելու, այստեղ միակ փաստարկ է նաև, որ Ադրբեջանը ուժեղ է ռազմականորեն և մենք պետք է այսպես բոլոր առումներով պաշտպանվենք. Բայց ես կարծում եմ, որ ճիշտ է պարոն Պապյանը, որ ասում էր, որ մենք ոչ մի տեղ չենք փախչի, եթե նույնիսկ մեր իշխանությունները այդքան համարձակություն չունենան ինքները դատարանով այս խնդիրները լուծելու համար, Ադրբեջանի ագահությունը լուծում է այդ հարցը, որովհետև իրանք դատարան են տալիս և մեզ պաշտպանվելու համար ուրիշ ոչինչ չի մնում, խելամտոր են քան, այս բոլոր փաստարկները դնել սեղանին և ես ուզում եմ կուզենայի տեսնել այն դատավորին, որ այս փաստարկներին նայելով այլ վճիռ կկայացներ. Այստեղ այլ հարց է, որ արդյոք Հայաստանի իշխանությունները այդպես էլ կհամարձակվեն կամ կորոշեն այս փաստարկները օգտագործել, որ ինչպես դուք եք ասում, ասենք փորձագիտական հանրույթը այսքան տարիներ շարունակ աղաղակում է և անօգուտ։ Հա, մենք կարծես թե Ադրբեջանը մեզ համար այլ երկ չի թողնում, քան դատարան գնալը, որովհետև ինքն է դատարան գնում, տեսեք, ինքն է իրեն հրճակել, մենք չենք հո նրան հրճակել ադրբեջանական դեմոկրատական հանրապետության իրավահաջորդ, և մենք չենք օգտվել դրանից, ինքն է հիմա դատարան տալիս ինչ-որ տրիլիոնի կարգի մեզ վճարելու համար, որ մենք հազար տարի չենք կարող այդ փողերը տալ, ինքն է մեզ տալիս այդ հնարավորությունը, մենք ուղղակի պետք է օգտվենք դրանից, հիմա, բայց օգտվելուց առաջ այն ամենայնի, տեսեք, ես վերջին իմ նախադասությունը այս բաներից առաջ ասացի, որ դա պետք է նախապատրաստվի տեղեկատվական դաշտում, այն մենք, ես դիմում եմ, կցանկանայի դիմել մեր սփյուռքի ընկերներին, հայերին, ասում են, որ հայերը ամեն տարի խաղատներում տանուլ են տալիս Հայաստանի բյուջեի մի քանի անգամ գերազանցող գումարներ, և մի գումար չեն ճարում մեր տեղակատվական դաշտը պահելու համար, դրսում, դրսում, այ ես ուղակի տեքստով, ես խնդրում եմ հանկարծ իմ ես խոսքերը չկրճատեք, ես հաղորդման ժամանակ, բա մի ժողովուրդ, որը միլիարդներ է գործունում խաղատներում, և չի օգնում տեղեկատվական դաշտում, և ընդ որում է տեղեկատվական դաշտում օգնությունը
չի նշանակում այդ մարդուն օգնել, ինչ որ մեկին օգնել նրա հոդվածը, այլ պետք է այդ նրա հոդվածը տպագրել։ Տպագրել, թարգմանել տարբեր լեզուներով, տարածել պետությունների ղեկավարների, այո, ստեղծել կոնֆերանսներ, խոսույթը շարունակել եւ այլն։ Այո, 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 դա մենք բազմից ենք ասում եւ դա մեր ցավն է, որ ոչ Հայաստանի Հանրապետության իշխանությունները, այսինքն ոչ պետությունը, ոչ էլ կարող ուժերը, անհատները, ոչ էլ այսպես հավաքական հանրույթները, տարբեր կազմակերպությունները, հասարակական ֆոնդերը, բարեգործական, մենք հազարավոր կազմակերպություններ ունենք, բայց այս հարցը միշտ մնացել է խաղից դուրս վիճակում։ Սիրելի բարեկամներ, ես առաջարկում եմ դուրս գալ Կարճատև գովազդային ընդմիջումի, մնացեք մեզ հետ, հաղորդման շարունակությունը կլինի գովազդից անմիջապես հետո։ Երկարամյա ջանքերի շնորհիվ Հայաստանն ընդգրկվեց շախմատի համաշխարհային վարպետության դաս վարկածի կորպորացիա ներկայացնող երկրների շարքում։ թվականի ամռանը Երևանում կայանալու է այս վարկածով աշխարհի առաջնության ընտրական փուլը, որին մասնակցելու համար անհրաժեշտ է։ Տարածաշրջանում World Masterclass Promotions-ի միակ պաշտոնական ներկայացուցիչ Սպիտակ արքա շախմատային ակումբից ձեռք բերել կորպորացիայի պաշտոնական անդամակարտերը։ Ընտրական փուլում վարկանից ձեռք բերած շախմատիստները պաշտոնական հրավեր կստանան Միացյալ Նահանգներից շարունակելու իրենց հաղթարշավը այս իմաստուն և աղտար մարզաձևում։ Ձեզ համար փայլուն ապագայի ուղի հարթելը մեր գերխնդիրն է։ Ավելի քան 11 տարի Axiomed վնասվածքաբանական վերականգնողական բժշկական կենտրոնում գործում են հենաշարժիչ համակարգի խնդիրների լուծման բոլոր ժամանակակից մեթոդները։ Հասցե Երևան, Տերյան փողոց 3 շենք, 42 տարածք, հեռախոս 010-522-882, 091-522-882։ Համակարգիչների և հեռախոսների վերանորոգում, անվճար դիագնոստիկա, պահեստամասեր, աքսեսուարներ, Legion Store, բարձր որակ, մատչելի գներ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում, պահանջեք հայկական պաղպաղակ, ծամարա պաղպաղակ։ Glendale West Pharmacy, ձեր ուղեկիցը տեղերի աշխարհում։ Ունեք հարցեր, զանգահարեք 818-548-5157 հեռախոսամարով կամ այցելեք 1109S Glendale Avenue, Glendale CA 91205 հասցեով։ Նույն տապանի վազող տողում հայտարություններ տեղադրելու համար այցելեք Երևան Իսահակյան փողոց 28-րդ հարկ կամ զանգահարեք 055-50-90+1818-967-5677 կամ էլ կապվեք contact@shnik.am էլեկտրոնային հասցեով։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հեռախոս Հայաստանից +374-55-50-50-52, ԱՄՆ-ից 818-967-5677։ Նոյան տապան լրատվական վերլուծական կենտրոնը մրցութային կարգով աշխատանքի կվերցնի գովազդի վաճառքի մասնագետներ։ Զանգահարել 055-50-90-50 հեռախոսահամարով։ Այս պահին Նոյան տապան հեռուստածրագիրը հեռարձակվում է Հայաստանի Հանրապետությունում Team Telecom Company, Arpinet, iNet, Interlink, Planet, Meganet եւ եւս այլ 14 մալուխային թիմիներով Երևանում եւ ողջ հանրապետության տարածքում։ Հայաստանի Հանրապետությունից դուրս ԱՄՆ-ում գործող AABC, Los Angeles, Nur TV Networks, Fresno, Armount, Las Vegas հեռուստաընկերություններով շաբաթը 5 օրական 1 ժամ ինտերակտիվ ուղիղ եթերներով եւ Connect 2 TV բոքսերով 24 ժամ 7 օր։ Նրան տապան հեռուստաընկերության YouTube-յան 3 ալիքներն այս պահին ունեն շուրջ 300 000 բաժանորդ եւ ամսական 5 միլիոն դիտում։ Նրան տապանում գովազդ տեղադրելու համար զանգահարեք մեզ +374-55-50-90-50 հեռախոսահամարով կամ գրեք մեզ contact@shnik.am կամ noyantapan20@shnik.gmail.com հասցեներով։ Ա
Սելի բարեկամներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք փիլիսոփայական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր Ալեքսանդր Մանասյանի հետ. Եվ այն հարցերը, որոնք դուք բարձրացրեցիք կապված Թուրքիի հետ, իհարկե արդարացի է, բայց մի այսպես ավելացմամբ. Խնդիրը նաև, որ Սփյուռքին կարելի դիմել են բանից հետո, երբ բոլորովին հույսդ կորցրել ես, որ քո սեփական պետությունը իր ինքնապաշտպանության բնազդով կվերցնի և կանի այդ գործողությունները։ Ցավոք սրտի խորհրդային միության փլուզումից հետո Հայաստանում չի եղել և ոչ մի իշխանություն, որի ինքնապաշտպանական բնազդը այնքան ուժեղ լինի, որ ինքը կարողանա նախապատրաստել այս բոլոր իրավական բաները։ Նախկին իշխանությունները իրենք եղբացած էին հաղթանակի հետ դափնիներով և զբաղված էին ինքնահարստացմամբ։ Ներկա իշխանությունները վարում են անհասկանալի քաղաքականություն։ Ես չեմ ուզում որակումներ տամ, որովհետև վերջերջո դրա իմաստն էլ չկա, բայց պետք է ասել, որ այսպիսի հարցերում ցավոք սրտի պետության հովանավորություն կամ աջակցություն ստանալ չի կարելի։ Մնում է, որ մենք ինքներս կարողանանք կազմակերպել այս պաշտպանության հարցերը, այսինքն այս փաթեթների մշակումը, սրանց ուրեմն տարածումը, գրքերի տպագրությունը, կոնֆերանսների կազմակերպումը, և դրա համար մեզ մնում է շատ սահմանափակ ռեսուրսներ։ Ես կարաչարկեմ մեր հեռուստատողներից զանգ եմ տեսնում, փորձենք պատասխանել այս զանգին և ավելի կենտրոնանանք Սփյուռքի կազմակերպչական խնդիրների վրա, որովհետև մենք այսքան տարի Սփյուռք ունենք, բայց Սփյուռքը իրականում կազմակերպված է 2-3% չափով, մնացածը անկազմակերպ է և ցրված։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան, ողջունում եմ ձեր հյուրին, պարոն Ալեքսանդր Մանասյանին։ Ես համաձայն եմ, որ Սփյուռքը պետք է վառ պահի այս հայկական հարցը, մինչև որ իրավիճակը թույլ տա, ինչպես երեք ասաց Արապապյանը, որպեսզի առաջ շարժվեն։ Քանի որ հակիրճ է պետք, ես երկու հարց պարզապես ճշտեմ պարոն Մանասյանի հետ։ Պարոն Մանասյան, դուք նշեցիք այդ սահմանական ակտը և պարոն Հարությունյանը այնտեղ նշեց այդ կետի մասին։ Նախ, ես հիմա կարծում եմ այդ սահմանական ակտը, ճիշտ չէ, արդյոք այնպես չէ, որ Ադրբեջանի ակտը անկախության ասում է առաջին հոդվածում պրիեմնիցը, որ Ադրբեջանը պրիեմնիցն է, այսինքն ժառանգորդը, ոչ իրավահաջորդ յուրիդիչսկի, այլ ժառանգորդ պարզապես։ Եվ արդյոք այնպես չէ, որ չորրորդ հոդվածում, ես հիմա կարծում եմ, նշված է ՍՍՄ օրենքները, որ Ադրբեջանում գործում են ՍՍՄ օրենքները, մինչև Ադրբեջանը կընդունի իր օրենքները, և նաև Ադրբեջան, խորհրդային Ադրբեջանի ակտերը, որոնք չեն հակասում այդ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Արդյոք սա չի նշանակում, որ կարծեք ստրախովկա կամ իրեն ապահովագրել է Ադրբեջանը, որ այն ամեն ինչ օգուտ է իրան, դա իրեն է վերաբերվում։ Եվ երկրորդ հարցը լեռնային Ղարաբաղի առաջին հանրապետության մասին։ Տեսեք, եթե լեռնային Ղարաբաղը երբեք չի եղել Ադրբեջանի տիրապետության տակ, դե ֆակտո գոնե, ինչպես տեղ ունեցավ Շուշի կոտորածը 1920 թվականի ապրիլին, արդյոք ճիշտ չէ, որ դեռ 19 թվականին անգլիացիները ժամանակավորապես լեռնային Ղարաբաղը դրել էին Ադրբեջանի հսկողության տակ, մինչև Փարիզի վերահաջողովի այդ որոշումը, և մինչև վերջել որոշում չկայացրեց, թե սահմանները ինչպես են ճշտվում։ Սևրի պայմանագրում, օրինակ, Ադրբեջանի և Հայաստանի սահմանները նշված է, որ նրանք երբեք, նրանք դեռ պետք է ճշտվեն։ 20 թվականի փետրվարի որոշման մեջ դա առաջարկ է, այդ քարտեզը։ Եվ ձեր նշած այդ որոշումը ազգերի լիգայի, որտեղ 70,000 է նշված է, ես կխնդրեի, որ դուք ասեք, դա ինչ որոշում է, արդյոք ճիշտ է, որ այնտեղ փակագծի մեջ գրված է մայիս,
մայիս 2020 թվականին է այդ 70,000-ը, որ այսինքն նշանակում է, որ դա այդ ժամանակ էր Հայաստանի տիրապետության տակ, և դա երկու ամիս տևեց ընդամենը, որտեղ Կարմիր Վանակը գրավեց։ Արդյոք ճիշտ է, որ վերջնական որոշում Լեռնային Ղարաբաղի Աֆգերի լիգան չէր կայացրել։ Խնդրեմ, պարոն Անասյան։ Շնորհակալություն, հարցերը շատ էին։ Ես կարճ կպատասխանեմ։ Ուրեմն, սահմանադրական ակտում, Ադրբեջանական Հանրապետության անկախության սահմանադրական ակտում, առաջին կետը, որը առաջին կետերում, երբ արդեն հերքվում է ապուրինի համարում խորհրդային Ադրբեջանը, մնացածը արդեն դառնում է ածանցված, դրանից ածանցված հարցեր խորհրդային միության և ադրբեջանական խորհրդային Ադրբեջանի սահմանադրության մասին կետերը ժամանակավոր մի բան է դիտվում։ Ինչ վերաբերում է Ազգերի լիգային, ապա Ազգերի լիգան չի վիճարկել Հայաստանի ներկայացված քարտեզը, ճիշտ է, ասվում է, որ դա մայիսյան, ուրեմն, ընդունում է դա, մայիսյան սահմանների, եսպես ասենք, դրա մասին է, բայց ինքը այլ բաներ չի նշում, Ազգերի լիգան այլ հարցերի չի անդրադառնում, Ազգերի լիգան հրաշալի գիտեր, որ թուրքերը հարձակվել են, որ կոտորել են, այդ բոլորը գիտի, բայց ինքը այդ բոլոր փաստերի մեջ առանձնացնում է այն, ինչի իրավունքի տեսակետից ուժ ունի, և չի վիճարկում Հայաստանի ներկայացրած քարտեզը։ Փաստորեն մենք իրավական փաթեթում, լիգայի ներկայացրած փաստաթղթերի փաթեթում այլ բան չունենք, բացի այդ, բացի այն, որ նա չի վիճարկել Հայաստանի Հանրապետության, իսկ չի վիճարկել նշանակում է նաև անուղակի ձևով կամ ուղակի ձևով ճանաչել է Հայաստանի Հանրապետության տետղոս այդ տարածքներում։ Իսկ ինչ վերաբերում է խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդությունից հրաժարվելու մասին ադրբեջանական Հանրապետության դրույթներին, ապա այդ ինքը Ադրբեջանը այդ բոլոր իր փաստարկները, իր ամբողջ պատմությունը, հարցի ամբողջ պատմությունը հետ է տալիս մինչև 18-20 թվականները, մեզ հնարավորություն տալով այդ բոլորը ներբերել բանակցային գործընթաց, հնչեցնել, ասել, որը մենք չենք արել։ Շուշիի կոտորացը։ Հա, հիմա Շուշիի կոտորացը, այդ ժամանակ դա նույնիսկ կնքվել է ժամանակավոր համաձայնագիր Լեռնային Ղարաբաղի լիազոր ներկայացուների 7-րդ համագումարի և ադրբեջանական իշխանությունների միջև, բայց դա չի նշանակում այդ համաձայնագիրը, չի նշանակում, որ Ադրբեջանը ձեռք է բերել ինքնիշխանություն այդ տարածքներում, որովհետև հենց այդ պայմանագրում նշված է, որ Լեռնային Ղարաբաղի տարածք բանի կարգավիճակի հարցը վերջնական նորեն կողմերը և Ադրբեջանը և Լեռնային Ղարաբաղի իշխանությունները տեղափոխում են Ազգերի լիգա, տեղափոխում են խաղության վեհաժողով, որտեղ եւ հույս ունեմ, որ հարցերը կլուծվեն։ Այդ նշանակում է, որ Ադրբեջանը չի ունեցել, բայց կոտորացը ոչինչ նշանակում, թե նա իրավունքով է դա արել։ Իմիջելոց այդ կոտորացը արել է թուրքական թողած զենքով, թուրքերի թողած զենքով, անգլիացիների թողած, որտեղ անգլիացիները ժամանակ պաշտպանում էին ադրբեջանական իշխանություններին, մուսավաթական իշխանություններին Ղարաբաղի հարցում։ Այդ չի նշանակում, թե դա իրավական ուժ է տալիս նրանց։ Այդ կամ մի բան։ Ինձ տեղեկացնում են, որ մեզ հատկացված ժամանակը մոտեցել է ավարտին, սելի բարեկամներ, թույլ տվեք շնորհակալություն հայտնել պարոն Մանասյանին հետաքրքիր զրույցի համար, բայց այս զրույցը կմնա, եթե իրոք մենք չկարողանանք կազմակերպել, որպեսզի պարոն Մանասյանի բարձրացված հարցերը և լրատվական դաշտում, և ուրեմն այդ փաթեթի կազմման պրոցեսների մեջ դառնան այսպես ավելի նյութական բան, որովհետև մեզ սպասելու է այսպես թե այնպես դատական պրոցես, և բոլոր այս մշակումները իրենք կարող է ճակատագրական դեր կատարեն այդ պրոցեսի ընթացքում։ Մաղթում եմ ձեզ ամենայն բարիք և մինչև նոր հանդիպում։